Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԱՄՆ առևտրի դեպարտամենտի գլոբալ շուկաների հարցերով փոխքարտուղար Արուն Վենկատարամանի գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետն ընդգծել է հայ-ամերիկյան համատեղ ծրագրերի իրականացման ընդլայնման կարևորությունը։ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Վարչապետը կարևորել է Ռուսաստանի խաղապահ առաքելության կողմից հետևողական քայլերի իրականացումը Ադրբեջանի կողմից, Բերձորի Միջանցկի Ապուրինի շրջափակման հետևանքով Արցախում շարունակվող հումանիտար ճգնաժամի հաղթահարման համատեքստում։ Հայ մայրերն աշխարի ամենանուրբ ու զգայուն, ամենանվիրական և նույն ժամանակ ամենահզոր ու պայքարող տեսակներն են։ Հայաստանում ապրիլի 7-ը հռչակվել է որպես մայրության և գեղեցկության տոն։ Կառավարությունն առաջարկում է կամավոր ատեստավորվելու մասնագիտական որակները կատարելագործելու միջոցով աշխատավարձը բարձրացնելու հնարավորություն տալ նաև փրկարար ծառայության աշխատակիցներին։ Օրենքի նախագիծը քննարկվել է ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում և ստացել դրական եզրակացություն։ Ազգային ժողովի այգում նշվել է ճապոնական հանամի տոնը։ Միջոցառմանը մասնակցել է Հայաստան-Ճապոնիա բարեկամական խմբի անդամները, Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Մասանորի Ֆուկուշիման։ Մեկ ամսից կտրվի ճանաչիր Հայաստանը մարզային ցուցահանդեսի մեկնարկը։ Զբոսաշրջային ծառայությունների որակի բարելավման նպատակով պարբերաբար իրականացվում են զբոսաշրջային ծառայություններ մատուցողների վերապատրաստման դասընթացներ։